Ողջույն։ Civilnet-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ իշխանական Իմ քայլը խմբակցության падգամավոր Սոս Ավետիսյանին։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Ոչինչ, չէ՞ որ ասեմ իշխանական падգամավոր, նորմալ է այս ձևակերպում, թե մի քիչ նորմալ չի։ Քաղաքական մեծամասնության։ Քաղաքական մեծամասնությունը միևնույն է հավատում ենք, որ պատկանում է Հայաստանի ժողովրդին եւ մենք իրացնում ենք իրենց տված մանդատով այդ իշխանությունը։ Շատ բարի։ Ես ձեզ տաղավար եմ հրավիրել, որպեսզի խոսենք այս հայոց պատմություն առարկայի հայեցակարգի շուրջ։ Նախ ուզում եմ հարցնել, ինչու կա այսքան աղմուկ։ Ես ուզում եմ այս աղմուկի, այսպես ասած, սկզբնաղբյուրներին հասնենք, որովհետև տարիներ շարունակ Հայաստանում չափորոշիչները գրում էին ակադեմիկները, այսպես ասած, գիտնականները, գիտությունների ակադեմիա, համալսարան եւ այլն, դասախոսները, որոնք ըստ էության չեն կարող գրել ի սկզբանե լավ դասագիրք հենց երեխաների համար նախատեսված։ Եվ այս դեպքում չափորոշիչների փիլիսոփայության մեջ փոփոխություն մտցվեց, թե ովքեր պետք է գրեն։ Եվ ովքեր գրողները դարձան արդեն այն դասախոսներ, ովքեր դպրոցի հետ կապ ունեին, նաև այսպես ասած մանկավարժներ, ովքեր անմիջապես երեխայի հետ են առնչվում իրենց գործունեության մեջ, այսինքն այս է։ Եվ այս խումբը ինքը տենց ծառս եղավ այս սերնդափոխությունից կամ տրամաբանության փոփոխությունից եւ այդտեղ արդեն գալիս են մնացած նարատիվները, ինչ որ անձերի վերաբերյալ։ Ուզում եք դուք ասել, որ սա ավելի շատ ֆինանսական, անձնական խնդիր է, որը համեմում են պատրիոտիզմով։ Այո, որովհետեւ պատրիոտիզմը Հայաստանում միշտ եղել է լավագույն սոուսը, այսինքն ամեն ինչը տենց պատրիոտիկ ներկայացնելու եւ մենք հայրենասերներ ենք, իսկ դուք անպայման չհայրենասերներ եք, ու այս մարդկանց արգումենտացիան այդ դիրքերից է տեղի ունենում։ Բայց էայության մեջ, երբ որ մենք նայում ենք հարցին եւ խնդրին, ապա նաև սրանք մարդիկ են, ովքեր աշխատել են տարիներ շարունակ նաև շահերի բախումով։ Ես չեմ ուզում քննարկեմ դասագրքերի բովանդակությունը լավի եւ վատի առումով։ Վստահ եմ ակադեմիկներ են ինչ որ աշխատանք ունեն արված եւ իրենց գործները եւ դա շատ ողջունելի է։ Դրա հետ մեկտեղ տրամաբանությունը այսպեսին է, չափորոշիչը երբ որ գրվում է, պետք է ըստ դրան հղված դասագրքեր գրվեն։ Շատ անգամ այս պարոնները նաև եղել են համ չափորոշիչի, համ գրքի դասագրքի գրողները, որ շահերի բախում է։ Այսինքն այս ամբողջ աղմուկի գեներացիայի բանը հիմնականում այստեղ է թաղված։ Մնացածը արդեն բանահյուսություն է եւ միֆոլոգիայի խառնուրդ է, որտեղ արդեն տարբեր քննարկումներ են, ովքեր են այս մարդիկ, այս մեկը մեկի հետ երևի sense մի հատ կապ ունի, իրանք եկել են, այս անում եւ այլն։ Այս ընդհանուր նարատիվը։ Չեք կարծում, որ սա նաեւ հերթական քաղաքական կոմպոնենտն ունի, որի արմատները ավելի հեռուն են գնում, ինչ եմ ուզում ասել։ Այս իշխանությանը, ձեր իշխանությանը, ուրեմն անընդհատ մեղադրել են, որ դուք հող ծախող եք, որ դուք բան եք, չէ, հայ եկեղեցուն դեմ կռվողներն եք, էլ ինչու են ձեզ մեղադրում։ Հիմա ես դժվարանում եմ սորոսականություն։ Որ սորոսական եք, որ էլ ինչ եք, չգիտեմ։ Հա, այդ բոլոր Եվ սա շատ լավ առիթ է, որպեսզի այդ ցույց տան, տեսեք դուք էս եք, չէ՞։ Իհարկե հայոց լեզվի եւ հայոց գրականության շուրջ եւ պատմության շուրջ այս աղմուկը ամենահարմարն է, որովհետեւ հանրության համար սրանք ամենազգալի ինքնության հետ Եվ աշխատող արգումենտ։ Եվ աշխատող արգումենտ է։ Ես արդեն ստացել եմ բավականին զանգեր բարեկամներից, ընկերներից, տենց այս ինչ են ասում, այս ինչ քննարկում է։ Եվ իհարկե բոլորին բացատրել եմ, ներկայացրել եմ թե իմ աշխատանքները մինչև падգամավոր դառնալուց թե դրանից հետո։ Եվ այս ամբողջ նարատիվի տրամաբանությունը հերթով ջարդվել է։ Այսինքն օրինակ հուլիսյան Ադրբեջանի սադրանքից հետո այդ ամբողջ արճակատման ժամանակ եւ ամբողջ մեր դիվանագիտական աշխատանքի ժամանակ եւ խորհրդարանական դիվանագիտական աշխատանքի ժամանակ եւ փայլուն ռազմական օպերացիայի ժամանակ այդ ամբողջ պահը, ասենք մոտավորապես են առաջի 2 օրերին փորձ կար ամեն դեպքում ասել, ուրեմն այս իշխանությունները մի բան ուզում են անեն։ Ու տենց հոդվածներ նույն այդ պարբերականներով տպվում էին։ Ձեր մոտ նաև տպավորություն կար, որ նույն ձեզ քննադատողները կուզենային, որ մենք մի բան կորցնեինք։ Ես ցավում եմ դրա համար։ Դա իմ համար անձնապես լուրջ խնդիր է, բայց ես կարծում եմ, որ այդ մարդկանց Հայաստանը եւ Արցախը բացառապես իրանց տիրապետության ներքո է պետք։ Եվ երբ որ 2016 թվականին մենք կորցրեցինք 800 հեկտար
Արցախում։ Հիմա իջեցրել են, թիվ ասում են 800 չի։ Լավ, 400 է։ Սկզբում ասում էին անպետք, ոչ Անպետք, ոչ ռազմավարական։ ռազմավարական տարածք է դա։ Հետո հասկացան, որ կարևոր բան է այդտեղ։ Որովհետև այդ նարատիվը, ասենք օրինակ դա չի ամրագրվելու, չէ՞, օրինակ մեր պատմության դասագրքերում ինչպիսին է եղել վերաբերմունքը այդ ժամանակվա նախագահի այդ շրջանի վերաբերյալ։ Հա, այսինքն ինձ որպես հետազոտող ինձ միայն մանրամասներ, դետալներն են հետաքրքրում։ Մեծ պատկերի մեջ դետալներն են ամենակարևորը։ Այո, որովհետև սրանք են այն կարևոր մասերը, որոնք իրենք փորձել են սելեկտիվ կերպով ներկայացնել։ Իրենք մի աշխատություն են գտել, երբ որ մենք թուրք պատմաբանների հետ 2017 թվականին Ներողություն կանգ առեք, այստեղ ես այդ հարցը ձեզ ուզում էի տայի, նաև ձեզ մեղադրում են շատ այլ բաներ, որ դուք ես շատ պրիմիտիվ եմ ձևակերպումը տվել, որպեսզի կարողան ընդհանուր լինի։ Դուք թուրքերի հետ եք համագործակցում։ Ասեք, ես ուզում եմ նախ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության, անկախ հանրապետության պատմության մեջ այս հանրապետության եղել են պահեր, որ պաշտոնական մակարդակով համագործակցություն է եղել Հայաստանի եւ Թուրքիայի իշխանությունների միջեւ, նույն Ղարաբաղյան պատերազմի ժամանակ է եղել այդ կապը եւ Հայաստան ցորեն է ներմուծվել, ֆուտբոլային դիվանագիտությունը, իդեպ ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ շատ հետաքրքիր է, պատմաբանների խումբ էին ստեղծում ըստ այդ պրոտոկոլների, որը պետք է քննարկեր հայոց ցեղասպանության հարցերը։ Եվ այս պարոնները, որոնք հիմա այտենց բազմադեմ կերպով, այս ինչ է տեղի ունենում եւ այլն, չի եղել այդ քննադատությունը։ Եղել են տարբեր շրջանակներ, որ քննադատել են, բայց իրապես այս հրա վերաբերյալ գիտությունների ակադեմիայի տեսակետը, Երևանի պետական համալսարանի տեսակետը չի եղել։ Ու նույն կերպ, երբ որ ես ինչն է այստեղ այդ ամբողջ նարատիվի կեղծությունը։ Երբ որ օրինակ մեր իրականության մեջ արդեն մենք սկսում ենք ճանաչել Հրանտ Դինքին, եւ նա գալիս էր Հայաստան եւ խոսում էր։ Գիտեք ինչու եմ ծիծաղում։ Հրանտի Դինքին ես ճանաչում եմ այն ժամանակ, երբ որ սա գլուխ գովել չլինի, հուսամ այդպես չի ընկալվի, այն ժամանակվանից, երբ որ այն շրջանակները, որ հիմա Հրանտ Դինքին հերոսացրել են, նրան համարում էին դավաճան, եւ այդ մարդու կյանքը ուտում էինք, մենք հայերս։ Հայկական քաղաքական կուսակցություններ շրջանակներ տասնյակ հոդվածներ էին գրում եւ Հրանտ Դինքը դրանից ահավոր նեղվում էր դրանից եւ որովհետեւ հենց այս ամբողջ լեկտիվության եւ սելեկտիվ պատմությունը հիշելու խնդիրը իրանց թվում է, որ մենք երիտասարդ ենք, մենք ոչ արխիվի հետ ենք կարողանում աշխատենք, ոչ մենք պատմություն ենք կարող կարդանք, ոչ վավերագրություն ենք կարողանում, բայց դա լուրջ թյուրիմացություն է, որովհետեւ մենք իրապես կարողանում ենք այդ ամբողջ գրվածքները, պատմությունները, հրապարակված հոդվածները դարասկզբից մինչև հիմա դիտարկել։ Այդտեղ դուք էլ եք կարևոր աշխատանք կատարում, որովհետև օրինակ առաջին հանրապետության պատմությունը բավարար կերպով չի ներկայացվում, օրինակ հենց մեր նույն դասագրքերում։ Բավարար խորունկությամբ եւ իր ամբողջ փիլիսոփայական ու տարբեր շերտերի մասով չի ներկայացվում։ Շատ սելեկտիվ է։ Շատ սելեկտիվ է, ու այդ նույն սելեկտիվությամբ են այս պարոնները օրինակ քննարկում են, ասում են, այ տեսեք, օրինակ այս Սոսա Ավետիսյանը ինքը իսպանագետ է, ինքը ոնց է պատմության դպրոցական դասագիրք քննարկել։ Եվ բարձ հարց է առաջանում, բա որ տես կարդում եք, վստահ եմ կարողանում եք կարդալ, պետք է այդքանը որ լինի։ Ոնց կարող եք դուք չկարդալ, որ օրինակ ես նաև Օքսֆորդի համալսարանի մագիստրոսական ծրագրում եմ սովորել, ուսումնասիրել եմ Ռուսաստանի, Արևելյան Եվրոպայի եւ հենց այդ հետխորթային տարածաշրջանը։ Ստացել եմ Գալուս Գյուլբենկյանի հայագիտական կրթաթոշակը։ Ի վերջո նաև հայագիտական ստացել եք Գալուս Գյուլբենկյանի։ Այո։ Բայց դա չեն վերցնում։ Դա այն հայագիտ դա հարմար չի նարատիվը։ Նարատիվի հարմարա, որ ես 17 տարեկանում իսպանագիտություն եմ սկսել ուսումնասիրել մինչև 20-21 տարեկան։ Այսինքն այս ամեն ինչը ինչի է շատ կարևոր, որպեսզի հանրությունը շատ լավ հասկանա։ Այդ նույն թուրք պատմաբանների հետ, երբ որ մենք նստած էինք Ստամբուլում եւ քննարկում էինք մեր դասագրքերի մեթոդաբանությունը, ինչպես են դասավանդվում մեր դպրոցներում։ Այս մարդիկ են, ովքեր նաև ցեղասպանության մասին դասեր են տալիս։ Դրանց կեսը Թարիֆ Վագեֆի այդ հիմնադրամի, որը նաև ուներ որոշակի քրդական էլեմենտների մեջ եւ այդ քրդերի պատմությամբ հետաքրքրված։ Կեսը ձերբակալված են։ Կեսն է սպասում են, թե երբ են ձերբակալվում։ Դուք հստակ խնդրում եմ ասեք, որ սա կապ չունի այն
պատմության ընկերության հետ, որի շփոթում են շատ Սա դեպքերում։ դիտավորյալ մանիպուլյացիա է, բացարձակ կապ չունի։ Եվ եթե նայեն այդ ակադեմիկների կենսագրությունը, նրանց շատերը հալածանքների են ենթարկվում։ Հիմա անպայման պետք է բոլորը մահանան, որ սիրեք, գնամերի արի սիրեմ, հրանտ դինքի պատմությունը շատ լավ է ցույց տալի։ Ընդ որում դինքն էլ իր ես այսօր դրա մասին կգրեմ նաև, որովհետև կա լավ է որ արխիվներ պահպանվում են։ Իր այդ զրույցներից մեկի ժամանակ մեր մոտ Հայաստանում, երբ որ իր կողքը նստած էր դաշնակցական նախարար Լևոն Մկրտչյանը եւ ամբողջ գիտությունների ակադեմիան ներկայացած էր, որ Ռադիկ Մարտիրոսյանը պարոն այնտեղ նստած է, ասում են որ եթե մի բանից Էրդողանը իրապես վախենում է, դա հենց Թուրքիո մեջ այդ շարժումից է։ Այսինքն ճանաչման շարժումը ցեղասպանության ներսից դա իրեն ու այս ամենի ֆոնի վրա ինչ որ սելեկտիվ բաներ ընտրել, ասել այ սենց է եղել այս ամեն ինչը, հետո էդի կապել դա մեր չափորոշիչներին, չափորոշիչներից ասել դե ուրեմն գիգտե սենց կլինի, այսինքն սենց մի ամբողջ նարատիվ է ստեղծվում, որը ես ասում եմ, չի աշխատում է կարճաժամկետ մարդու վրա էմոցիոնալ առումով, բայց երկարաժամկետ մենք պետք է կարողանանք ի վերջո հասկանանք, որ ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետության կա արխիվ, կան պատմաբաններ, կա գիտական հանրույթ թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, կան մարդիկ, ովքեր կարողանում են կոմունիկացվել տարբեր լեզուներով նաև եւ կարդալ այլ աղբյուրներ եւ պետք է կարողանանք մենք մեր երեխաներին իրապես պետության պատմությունը սովորացնենք։ Իրապես կարևոր են օրինակ կազմակերպված զորքի, կազմակերպված կառավարման հարցերը։ Եվ սրանք դժվար հարցեր են, տրանսֆորմատիվ հարցեր են, մտածողության հարցեր են, բայց այդ խմբապետային խմբագրությունից մենք պետք է զերծ մնանք։ Եվ եթե կուզեն ադոմինում, այսինքն մարդու վերաբերյալ տենց հերյուրանքներ տարածելու դաշտը մտնեն, որը պատվաբեր չէ որևէ մեկիս համար, ապա այդտեղ նրանք նույնպես շատ խնդիրներ են ունենալու։ Նույն դաշնակցության, կուսակցության պատմության մեջ կան եւ լուսավոր եւ մութ կետեր։ Մենք բավարար կերպով անցնում ենք։ Համաձայն չեմ մութ կետերի հետ կան քիչ լուսաբանված կետեր, որտեղ դաշնակցության պատմությունը, ես չգիտեմ որևէ այլ կուսակցություն, որ իր պատմությունը այդքան, այսպես շատ ներկայացրած լինի իր հիմնադիր հայրերի, իր գործիչների։ Ուրիշ բան, որ կան կարևոր կետեր, որտեղ հարցադրումներ կան, որոնք մինչև վերջ չեն բացահայտվել։ Դրա հետ համաձայն եմ։ Մութ նկատի ունեմ չտեսնված։ Եվ սա էլ է շատ կարևոր։ Այսինքն սրանք այն հարցերն են, որոնք մենք չենք կարող կույր լինել պատմության նկատմամբ։ Դա որևէ լավ բանի, որևէ մի ժամանակաշրջանում Հայաստանի չի տարել։ Ու այս է այդ ամբողջ խնդիրը, որ մենք պետք է կարողանանք նաև թուրքական ակադեմիական շրջանակներում իրապես այն մարդիկ, ովքեր ընդունում են ցեղասպանությունը, նրանց հնարավորինս լսելի դարձնել այդ հանրության մեջ։ Պարոն Ավետիսյան, նայեք, ես համարյա չեմ միջամտում այս աղմուկը, որ կա, չեմ գրում այդ մասին մի պարզ պատճառով, որովհետև երբ որ կա աղմուկ, ես չեմ կարողանում կենտրոնանալ կարևորի մասին։ Այսինքն երբ որ ես եւ դուք նստում ենք բանավեճի եւ դուք ինձ ասում եք ես հայրենասեր եմ, դուք դավաճան եք, ես հայամետ եմ, դուք թուրքամետ, իմ համար այդտեղ էլ բանավեճ չկա, վերջ, ամենքս գնում ենք մեր ճանապարհով։ Բայց ես ամեն դեպքում ուզում եմ մի կետի էլ վերադառնալ, որ կարծում եմ այստեղ էլ կարևոր էլի ընկալման խնդիր կա, որ դուք բացատրեք։ Այ ասվում է, որ հայոց պատմությունը դրվում է միջազգային պատմության, այսպես համա պատուհանից է նաև նայվում, հա։ Իմ կարծիքը այլ կարող է լինել, բայց ես ձեզ հրավիրում որպես դուք սրա մասին բացատրեք, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ մեր պատմությունը թե այսպես ասած ներհայաստանյան տեսանկյունից կարելի է նայել եւ նա դիտարկվում է այդպես, հա, ժառանգականության, նույն ազգային անվտանգության ռազմավարության մեջ կա ժառանգականության հարցը, մեր գերբի վրա են այդ բոլոր զինանշանները եւ մենք այդ ժառանգության կրողն ենք իրապես։ Բայց նաեւ շատ կարեւոր է, որ մարդը իր պատմությունը պետության պատմությունը հասկանա գլոբալ process-ներում, աշխարհի մեջ ինչպիսին է եղել։ Եվ փորձ է արվել Հայաստանի որոշակի պատմագրական դպրոցի ջանք է պահանջել Հայաստանին ընդհանրապես կտրել աշխարհից։ Ներկայացնել որպես կղզյակ, որ սակրալ կղզյակ է։ Եվ ես այդտեղ խնդիր ունեմ, որովհետև իմ ժողովուրդը շատ ու շատ կարևոր աշխարհական process-ների է մասնակցել ու դրա պատմությունը ես բավարար կերպով չունեմ։ Նույն այդ հայտնի գիրք կա Ռազմիկ Փանոսյանի թագավորներից մինչև եկեղեցականներ, բաներից, վաճառականներից մինչև անգլերենով գրված։ Հա, ես անգլերենից փորձում եմ թարգմանել։ Ու եթե դու հասկանում ես, թե դու ինչ գլոբալ
խաղացող ես եղել որպես ժողովուրդ, քո կապիտալի, քո հոգևոր արժեքի, քո առևտրականների շրջանի։ Երբ որ Սինգապուրում դու տեսնում ես հայկական եկեղեցի եւ նաեւ տեսնում ես, բայց բացի եկեղեցուց տեսնում ես նաեւ այն առևտրական շրջանը, որ կա, կողքնել կար մասոնական լոժա օրինակ։ Երբ որ տեսնում ես այդ կնոջը, որ հորինել է խոլորձ, որ դառնում է Սինգապուրի սիմվոլ, ես չեմ ուզում իմ պատմությունը դուք միայն ֆիլտրեք, բերեք այսպես մի փոքր տարածքի մեջ ամբողջ։ Ինձ կարևոր է այդ գլոբալ process-ի մասը կամ։ Ի վերջո Մխիթարյանները, որոնք շատ լուրջ հայագիտական աշխատանքներ են արել եւ երևի թե այդ կարևոր շերտերը նաեւ իրենց միջոցով, իրենց լուսավորչության միջոցով են մեզ հասել, աշխատում են Վենետիկում եւ Վիեննայում։ Հիմա այդ պատմությունը մերն է, թե մերը չի։ Ու այս լուրջ խնդիր է։ Հայագիտական տեքստեր նաեւ արդի ժամանակակից պատմության վերաբերյալ այս վերջին 30 տարվա քաղաքագիտական թեկուզ։ Հա, այդպես ես միշտ համարում եմ ավելի պատմության սխալագրված տարբերակը։ Շատ քիչ են։ Եվ չգիտեմ որոշակի առումով ձեր գործերն են, կան գործեր, որոնք օրինակ Աստուրյան կար Ստեփան Աստուրյանը, որը աշխատում էր Բերկլի համալսարանում, կար Ռոնալդ Սունիի աշխատանքները։ Այս առումով դուք անուններ եք նշում, ես ուզում եմ նաև մի անուն հնչեցնել, որ գուցե այնքան էլ տարածված չէ, բայց փայլուն աշխատություն է դա Ջորջ Բուրնուցյանի պատմությունն է հայոց, որը հրաշալի գործ է կրկին։ Այսինքն այս աշխատանքները մեր ժամանակակից պատմության վերաբերյալ աշխատանքներ արվում են, թե չեն արվում, թե եկեք էլի սպասենք, թող մի 100 տարի ամեն ինչից անցնի, եւ մենք էլի փորձենք ամեն ինչը մի պրիզմայով, մի ուղղությամբ ներկայացնենք։ Ու այստեղ մի ուրիշ բան էլ առաջանում։ Ի վերջո մարդիկ արդեն ունեն հասանելիություն ինտերնետին։ Դա լավ եւ վատ կողմեր ունի, բայց նաեւ ունի հնարավորություն մարդը ճամփորդելու, տեսնելու, հասկանալու, հակադրելու։ Ու մենք մեր դպրոցականներին պետք է հնարավորինս օգնենք, որ իրանք հանգիստ լինեն իրենց ժառանգության համար, հպարտ լինեն իրենց ժառանգության համար, բայց նաեւ հասկանան այլ մարդկանց։ Այս շատ կարևոր բան է, որ իրենք չկաղապարվեն որևէ մեկից, չվախենան, որտեղ կաղապարը ի վերջո վախն է։ Այս պայմաններում, երբ որ դուք աչուձախից լավ հարվածներ եք ստանում, եւ նաեւ ասեմ ձեզ, հասարակության մի ստվար հատված շատ հեշտ է ընկալում, որ դուք հայոց պատմությունը խեղաթյուրում եք, չեմ ասում խեղաթյուրում եք, էլի, որ դուք, չգիտեմ, թուրքերի հետ եք եւ այլն այս բաները բավականին ընկալելի են այսօր քաղաքական իմաստով դա ձեզ չի մղում որ լավ մենք բան ենք կորցնելու ավելի լավ մենք էլ թողենք այս ռեֆորմները գնանք հնի ձևով եւ որպեսզի մենք բան չկորցնենք չէ չի կարելի ստատուս քվոյիստ լինել բանի ռեֆորմների տեսանկյունից այն պետք է լինի ռեֆորմներ եւ այո հասարակության մեջ կարող են լինել շերտեր ստով ամիջապես դա չի լինի բայց ես գիտեմ որ իմ հանձնարարում ես հանձնարարություն ունեմ իրոք ռեֆորմներ իրականացնելու ինչու է սա այսպես ինչու է օրինակ մեր հանրությունը շատ խոցելի մեդիագրագիտության տեսանկյունից որովհետեւ օրինակ կարևոր հարցեր կան կրթության մեջ եւ հանրակրթության մեջ որոնք չեն քննարկվել ուտեղ մենք էլ մեր մեղք ունենք որ այդ հարցադրումների սկզբանե պետք է դրվեն այդ կարիքների գնահատումը եղած կրթական իրավիճակի ի սկզբանե պետք է հանրությանը ներկայացվել Համաշխարհային բանկի ուսումնասիրության համաձայն 2015 թվականին, թե չեմ սխալվում, մինչև 10 տարեկան երեխաների 30% ունի անգլերեն ասած learning poverty, այսինքն ինքը չի կարողանում արագ տեքստը կարդա վերարտադրի։ Սա է ազգային անվտանգության խնդիրը։ Եվ ես ուրախ եմ, որ ազգային անվտանգությունից խոսում են, ես որպես կանոն չեմ սիրում մի ոլորտը անվտանգայնացնել, բայց եկեք նա հասկանանք այդ ոնց տենց եղավ։ Մեր ընդհանուր միջինը մաթեմատիկական ֆիզիկական գիտելիքների գիտության STEM-ի չեմ ասում առանձին դպրոցների փայլուն արդյունքները վարժանական ասեմ չգիտեմ ֆոտոնն է, այբն է, քվանտն է ընդհանուր երկրի միջինը OECD զարգացած երկրների միջինից ահագին ցածր է սա է խնդիրը որովհետև մենք իրականում այս ամբողջ չափորոշիչների տաղմուկից անդին պետք է հասկանանք ինչ դպրոց ենք ուզում ունենալ եւ ինչպեսի ուսուցիչներ ենք ուզում ունենալ եւ հենց այդ խավի հետ աշխատենք եւ լավ վարչատրենք որովհետեւ կրթության հիմնական իրականացնողները իրենք են լինելու անկախ չափորոշիչներից ուստեղ այն հարցերն են որոնք իրոք մտահոգող են սովետական կրթական համակարգի լավ ու վատ կողմերը ես շատ լավ հասկացել եմ կյանքի եւ սպառման բերումով
Բայց գոնե օրինակ ֆիզիկա եւ մաթեմատիկա առարկաները բավականին բարձրակարգ ինձ դպրոցում դասավանդվել են։ Շատ տեսական, քիչ պրակտիկա, բայց տեղը։ Հիմա ես վստահ չեմ, որ դա նույն մակարդակի է։ Եվ վերջում նույն մակարդակի է։ Վերջում շատ կարճ հարց, տեսեք, դուք ինչ եք մտածում, որտեվ սա էլ միշտ բանավեճի թեմա է։ Մենք դպրոցում մեր երեխաներին պետք է կերակրենք նաև ինչ որտեղ ուրճացված, ես չեմ ուզում ասել կեղծ պատմությամբ, չնայած այդ դասագրքերը, որովհետև ես էլ երեխաներ ունեմ դպրոցում սովորող եւ ես կարդացել եմ, կներեք բառիս համար ես սարսափել եմ այդ դասագրքերից, թե իմ երեխաները ինչ են կարդում, ասենք կարող են կարդալ, չգիտեմ, հայ ազատագրական պայքարի մասին եւ դա կարող է, չգիտեմ, թվում է դա մի ինչ որ արկածային գրականություն ես կարդում եւ որևէ կապ չունի պատմության հետ, այո։ Դուք ինչ եք մտածում, այնուամենայնիվ այս հայոց պատմություն առարկան նաեւ պետք է հայրենասիրություն սնուցող բան ունենա, մի քիչ պաթոս ունենա, թե պետք է մենք պատմությանը վերաբերվենք որպես գիտություն, որտեղ այո կարող է լինել հերոսական էջեր, բայց կարող է լինել ամոթալի էջեր, որտեղ մենք միշտ սիրում ենք մեր ամոթալի էջերը փակել կամ չփակել, շատ հաճախ ասել դե թուրքերն էին մեղավոր, ռուսները, բրիտանացիները, այսինքն միշտ գտնել մեղավորների, մասոնները, միշտ փոխվում են դա, հիմա Bill Gates-ն է, օրինակ հաղթեց Սորոսին, ինքը հաղթեց, ջախջախեց։ Հիմա դուք ինչ եք մտածում, պետք է այնուամենայնիվ մի քիչ նաև բան տա մեր պատմությունը, հպարտություն տա մեզ, մեր երեխաներին։ Ես կարծում եմ, որ այստեղ ես շատ ասելիք չունեմ, կա խորենացու այդ հայտնի խոսքերը, հա, թվով հոյժ ենք սահմաններում, բայց մեր երկրում էլ եղել են գործություններ, որ պետք է դրա մասին խոսվի։ Իմ հայոց պատմությունը իր ամբողջ շերտերով, իր ամբողջ գեղեցկությամբ, իր ամբողջ տրագիկ հատվածներով, իր հաղթանակներով լիուլի բավարար է ամենայն հնարավոր օբյեկտիվ դիտարկման դեպքում, որ իմ մեջ հպարտության զգացում առաջացնի։ Եվ ես դրանից ոչ խեղճանալու եմ, ոչ նեղվելու եմ, որովհետև իրոք հետաքրքիր ժողովուրդ ենք, որը կարողացել է պատմության այդ ամբողջ դարերում լինել, պահպանել իր գոյությունը այս կամ այն կերպ, պարտադիր չի, որ եւ այդ հիշողությունը ունենալ։ Եվ երբեմն նայեք, գիտեք, կներեք ընդհատում, երբեմն ինձ թվում է, այդ թվում նաեւ ինձ առաջի հանրապետությունն է այդպես թվում, ինձ մեկ թվում է, որ մենք պատմության ընթացքում ուղղակի, չգիտեմ, զարմանահրաշ ձևով մենք վերապրել ենք։ Ոնց է եղել, որ մենք, ասենք, մենք մայիսին 18 թվականի մայիսին պիտի որ ամբողջովին կործանվեինք, բայց հանկարծ մի բան տեղի ունեցավ եւ մենք չկործանվեցինք։ Եվ այդ հենց այդ նույն 18 թվի պատմության, հենց առաջին հանրապետության մեջ ոչ միայն կարևոր է նշել մեր ռազմական հաջողությունները, որոնք իրապես փառավոր են, որտեղ դա թույլ տվեց ունենալ այդ այլև ասենք կարևորությունը դրամ հատելու։ Կարսյանունը չտա, Կարսյանկման անունը։ Կարսյանկման անունն էլ պետք է տա, պետք է դրա պատճառներն էլ հասկանալ։ Այսինքն կույր կերպով անհնար է սիրելը։ Տենց չեն սիրում։ Տենց ոչ էլ առանձնապես կարողանում են ուժեղ քաղաքացի լինել եւ կարողանալ հաղթահարել մարտահրավերներ, բայց պատմության մեկ շերտով չի։ Իմ համար օրինակ նույն այդ ֆինանսական հոսքերը ապահովել այդ առաջի հանրապետություն գոնե գրվածքից, որ դուք տվել եք, ինձ համար դա ֆանտաստիկ հետաքրքիր պատմություն էր, բայց մենք դրա մասին չենք ասում։ Մենք դրամի պատմության կամ դրամահավաքության պատմության, ինչպես են կարողացել, չգիտեմ, այդ իտալացիների հետ պայմանավորվածություն չենք անցնում, բայց ինչու չենք անցնում։ Այս սա շատ կարևոր խնդիր է։ Մենք ինչու մեր խոջայական կապիտալի մասին խորը չենք անցնում։ Սրանք կարևոր բաներ, որտեղ դա օրինակ եկել է որոշակի առումով սովետական պատմագրությունից, որտեղ հարուստ լինելը վատ բան էր։ Մեզ որը ներկայացնում էր ի վերջո խորհրդային գաղափար։ Այո, նույն կերպ կարճ ավելացնեմ։ Օրինակ, երբ որ մեզ եկեղեցու ծատել են եւ տարել են հեթանոսության մեջ են պարփակել, այսինքն եթե մենք դա էլ նկատենք, շատ հեթանոս սիմվոլներ, նաեւ սովետական սկզբնախորհրդային բաներն են, իրենք ստեղծել են այդ պատկերները։ Ինչու՞, որովհետեւ օրինակ եկեղեցին նույն Լեհաստանում ժողովրդավարության հետ էր այդ սոլիդարություն շարժումը նաև եկեղեցով էր պայմանավորված շատ ու շատ դիսիդենտ արվեստագետներ եւ գիտնականներ եկեղեցում են իրենց քննարկումները արել որովհետեւ եկեղեցին այն հնարավորությունն է որ ես կարող եմ գնալ գոնե մինչեւ 4-5-րդ դար ասեմ այս եկեղեցու վրա տառա գրած որով ես հիմա SMS եմ գրում ես որևէ վախ որպես այդպեսին իմ պատմությունից չունեմ
Շնորհակալ եմ Ես եմ հետաքրքիր շնորհակալ։ զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Civilnet-ի տաղավարում զրուցում էի իմ Քայլը խմբակցության падգամավոր Սոս Ավետիսյանի հետ։ Մենք խոսում ենք կամ փորձում ենք խոսել հայոց պատմությունից, աղմուկից, կաղապարներից։ Շարունակեք հետևել Civilnet-ին եւ շատ կարեւոր է եղեք հանդուրժող։